Բոլորի կողմից <th> կհարված կամ ավելի ճիշտ ռուս-թուրքական եւ ադրբեջանական երանքյունու հայաստանի հանրապետությունում գործող արտակարգ լիազոր դեսպանների կողմից <th> կհարվող مەغրիի միջանցքին եմ այսօր անդրադառնալու, խոսելու եմ այս հարցի շուրջ։ Խոսելու եմ Սյունիքի խայտարակ դեպքերի մասին, խոսելու եմ երեք դատախազության առաջ տեղի ունեցած խուլիգանական գործողությունների մասին եւ իհարկե խոսելու եմ այս իրավիճակից բխող սպասվող արտահերտ ընտրությունների մասին Խոսքի սկզբում ես նախ խնդրում եմ բոլորին, որ հնարավորության դեպքում կիսվեք ուղիղ յետերովս, որովհետեւ այն ինչ որ պիտի ասեմ, իր մեջ բարունակում է շատ կարևոր ուղերձներ եւ լայն շերտերին պիտի սահասանելի լինի եւ հասարակության ի վերջո պիտի կարողանա տարբերակել ըստ իրականությունը եւ չտրվի մանիպուլյատիվ այսպես գործողություններին, որոնք տարվում են նորից ամկրկնում турք, ռուսական եւ ադրբեջանական երանքյունու Հայաստանի Հանրապետությունում գործող արտակարգ եւ լիազորում դեսպանների կողմից։ Մեղրի միջանցքի մասին եմ ուզում խոսել։ Հայտարարության, երակողում հայտարարության տեքստին ըստվում է շատերը ծանոթ են։ Եվ դուք ինքներդ էլ կփաստեք, որ այդտեղ մեղրի միջանցք արտահայտություն չկա եւ լինել ուղակի չի կարող։ Իմ կարծիքն ասեմ իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի իբրև հայ մարդ, որ ես իմ ուժերի հնարավորությամբ ամեն ինչ անելու եմ, որ ադրբեջանցու ծաղծված ոթքը մեղրի կամ սյունիքի տարածաշրջանում չանցնի, կամ ասելու դեպքում դա լինի զուտ ճանապարհ առանց միջանցքի ղարկավիճակի ես Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից առնվազն ճշտոնական մակարդակում ճշտոնական հայտարարությունների մակարդակում տեսնում եմ որ նրանք իեվս բռնել են այս գիծը եւ անընդհատ հայտարարվում է որ այո հայտարարության տեքստի մեջ չկար եւ չի եղել Մեգրի միջանց կարտահետություն եւ մեգրի միջանց արտահետությունը դա Բաքվի բռնապետի մտքի երևակայության արցունքն է։ Եվ ի կատարածվել ուղակի չի կարող։ Բայց այս ամենիցին զուգահեռ մենք ունենք նաեւ այլ շրջանակներ Հայաստանի Հանրապետության ներսում գործող, որոնց ես անվանում եմ այո թուրք-ադրբեջանական, ինչու ոչ նաեւ ռուսական Արտակարգ եւ լիազոր դեսպաններ հայաստանի հանրապետությունում, ճակերտների մեջ իհարկե։ Այս շրջանակները ինչ են մեզ քարոզում։ Ինչ են լայն հասարակությանը քարոզում իրենց ձերքի տակ եղած մեդիա ռեսուրսներով, հա, մեդիա ալիքներով, մեդիա պորտերով, նայեր։ Այս բարդիկ քարոզում են անընդհատ, որ գիտեք ինչ կա։ Մեղրին հանձնվում է, մեղրին տալիս են Կամ megen-ին արդեն տվել են դուք խոհար չեք։ Դուրս եկեք։ Հայ հոյ եք։ Քար կոչ եք։ Եկիրը բեսպրեձելի վերածեք։ Ու ցավալին գիտեք որնա, որ հասարակության Շատ-շատ հասարակության մեջ իրավապահ հայերն ասեր մարտիկ տրվում են այս մանիպուլյատիվ հնարքներին Ուզում եմ ճակերտները բացել կամ ավելի ճիշտ պատմական էքսկուրս անցկացնել ձեզ հետ միասին։ Մեղրի շուրջ, որ խոսեցինք, հիմա մեղրի շուրջ եկեք խոսենք։ Եվ այստեղ իզում եմ նաև ին կողմից բազմիցս օգտագործված է բարոյական որակների ցուց կ ծնողների զավակ կամ հապավումը, ես ասեմ, որ նաև օրեր շարունակ կրկնվել է Բոզի տղաներ քնտրելու հազար ներեգություն իհարկե, բայց ես փապապումը ծացեցի։ Բարուեգական որակների ծուրք մարտկանց հետ նորտներ, այսպես անվանենք։ Նույն այս բոզի տղաների փնտրտուքը սկսել հայաստանի հանրապետությունը։ Հիմա այս փնտրտուքի մեջ ես ուզում եմ ճակերտներ ծացել կամ պատմական էքսպորտ անցկացնել։ Մեղրի միջածք կամ առասարակ մեղրի մասին խոսք։ Երբ է առաջին անգամ հայ ադրբեջանական հարաբերությունների մեջ խոսք գնացել այդ շրջանակերին ավելի ճիշտ ոչ թե շրջանակերին շրջանակերին իրենք իրենցով արդեն իսկ մոլիբդեն լափելով ճակերտների մեջ տարբեր շրջանակերից ֆինանսավորող շրջանակերին ես նրանց չեմ ուզում անդրադառնալ այլ նրանց հակարդ ընկած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին եմ ուզում անդրադառնալ եւ Քոչով դիմել։ Ու ինչու ոչ ոք նայev փորձել բացեն աչքերը։ Բոզի տղաների փնտրտուքի մեջ խնդրում եմ հիշեք Խիվեստյան հայտի բանակցությունները վարված Ռոբերտ Քոչարյանի կողմից։ Ով առաջին անգամ Հայաստանի Հանրապետության ղեկավարներից առաջիններից է ելել, առաջինն է ելել, ով բարձրացրել է Մեղրին լացինի հետ փոխելու տարբերակը հետեւությունները թողնում եմ ձեզ կը քննում են քիվեսյան բանակցությունների ժամանակ ռոբերտ քոճարյանն է բարձրացրել այս հարցը հաջորդը խոսում եք չգիտեմ ամբարյոյականի զավակների մասի ինչ գիտեմ ինչերի մասին դե հիմա պատասխան եք ինձ քննում ով Ա차խը դուրս մղեց բանակցային գործընթացից։ Ռոբերտ Քոչարյան։ Օֆ Հայաստանի Հանրապետության ընդդերքը տարիներ շարունակ թալանեց եւ շարունակում է թալանել։ Ռոբերտ Քոչարյան։ Օֆ ում օրոք Հայաստանի Հանրապետությունում գլխատվեց Գործը գործադին եւ օրենստին իշխանությունը։ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ տվում է Ռոբերտ Քոչարյանի աջակիցների կամ ավելի ճիշտ աջարակիցների համար, այսքանը բավական է, եթե քչություն լինի, անպայման ես դոզան կավելացնեմ։ Հաջորդ իմ ուղիղ եթերների ժամանակ։ Անցնենք հաջորդին։ Անբարոյականի զաբակները քննրում։ Դե պատասխան եք քննրում եմ։ Օֆսկսեց Թուրքիայի հետ տապալված ֆուտբոլային դիվանագիտության Սիրավեպը Սերժ Սարկսյան Օֆ հայտարարել է որ աղդամը իմ հայրենիքը չի եւ ով բանակցությունների այլևս բացված շաքերտները բացված այդ Փակ բանակցությունները, երբ որ շաքերտները բացվում են, օ, բանակցությունների ընթացքում խոսեց տարածքները հանձնելու մասին։ Սերժ Սարկսյան։ Եմ այս երկուսի ամբողջական ամբողջությունը վերցրած, ուզում եմ հիշենք որքան Գումար Հայաստանի Հանրապետությունից սուղակի թալանվեց։ Որքան։ Բանակի ինչու՞ չվերազինվեց։ Ում օրոք էին ծնվել եւ գործում հաստափոր ու հաստավիզ գեներալները։ Իտե գեներալները ովքեր ըստ ոթում կախված նուրերի պետերազմի ընթացքում թողնեն 18 տարեկան զինվորին ու փախել։ Հետևությունները թողնում եմ ձես։ Բայց գույցուն ունեն, գույցուն ունի սահման ամեն ինչին։ Մասնեմ Մա Սյունիկի դեպքերին սահոն կերពով։ Սյունիկում մոլիբդեն ծածող։ Տարիներ շարունակ Սահմանադրությամբ Հայաստանի Հանրապետության հարստությունը հանդիսացող ընդերկի թալանող խանбаորումը անցել է գործին։ Իդեպ Սյունիքի մարզը Հայաստանի Հանրապետության պատմության մեջ նոր անկախ հանրապետության պատմության մեջ եղել է ամենաֆեոդալական մարզը։ Առանցին մարզեր եւս կան, varchar օրինակ Էջմիածին նմանվել Գրիգորյանին, նա եւս ֆեոդալ էր Էջմիածնում։ Բայց ի տարբերություն Սյունիքի Մամել Գրիգորյանը աչմիացնում՝ բիրտ ու ժիմիջոցով, բեսպրեձելի միջոցով, բես միջոցով էր իրեն ենթարկեցնում կամ վախացնում քաղաքացիներին, Սյունիքի մարզը այլ առանձնահատկություն ունի, այստեղ նաև փողի գործոնն է աշխատում։ Աղքատացած։ Օգնության սпасող հայերենակիցը երկու կողմից մի կողմից լիսկայանաման բորենիներն ու արնախունները իսկ մյուս կողմից երեխային կերակրելու խնդիրը եւ այլ ընտրանք հանկարծունաբերության պատմության ամենաֆեոդալական մարզը բայց փեոդալների ցանկերը պիտի կոտրվեն այո մեղադրում եմ նիկոլ Փաշինյանին ոչ միայն մեղադրում եմ իզնից շատ որևէ մեկ քննադատած չլինի նիկոլ Փաշինյանը ճիրականացեց երեք տարի անցկում այն ինչ որ մենք խոսքեր տվել գեշեք ես նայե ուղի հեթերի ընթացքում նիկոլ Փաշինյանի հարց է ուղղել իրեն կապված նույն հանկերի հետ նասահուն կերպով անգամ դա շրջանցեց ինձ թվում է լավ հիշում եք այդ հարցը այո ես մեղադրում եմ այստեղ բայց դա որևէ մեկին իրավունք չի տալիս գրոշներ վերցնել եւ երկրի դեյուրը ե, եւ դեֆակտո առաջնորդին վարչապետին ղեկավարին ինչպես խոսեք հասկացեք Սերական բնույթի հայoyanքներ տեղալ երբ որ քեզ շրջապատում են լրատվամիջոցներ հիմա հարց եմ տալիս այդ շրջանակերին դուք ո՞մ շահերն եք սпасարկում հայաստանի հանրապետությանը բացել եք դուք միջազգային մամուլ կարդացել եք առհասարակ թե Աշխարը ինչա գրում մեր երկրի մասին։ Չեմ խոսում Նիկոլ Փաշինյանի մասին, ես խոսում եմ մեր երկրի մասին։ Անկախ ամեն ինչից պետք է հարգել pedagogical institute-ները։ Այո, փողոց եք։ Այո, փողոցի ցույցերը անցկացրեք, ըմբոստացեք, բայց ամեն ինչ չափի եւ օրինականության սահմաններում է գեղեցիկ եւ ճիշտ։ լանգնել կանանց աղջիկների աշխարհի առաջ սերական բնույթի հայոյանքներ տեղան սա խուլիգանություն է այո եւ ակնկալում եմ հայաստանի հանրապետության ոստիկանությունից դատախազությունից ուժային մարմիններից որ իրենց ձերքի տակ ղեացք բոլոր միջոցները պիտի կիրառեն Եվ թաղային խուժանին իրենց տեղը նստեցնեն։ Ու խուժանը պիտի տեղ ճունենա հանրապետությունում։ Խուժանի տեղը պիտի լինի բանդը։ Ազատությունը, ժողովրդավարությունը, շփոթելեք անարխիայի եւ ամենաթողության հետ։ Սպես, սպես շարունակել ուղակի չենք կարող։ Տերյանի կողմից։ և եթե իրավիճակը շարունակի այսպես լարված մնալ, ես կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որքան էլ որ մեզ այդ արտահերտություններն անհրաժեշտ են, մի вороժ ժամանակահատվածով հետաձգել արտահերտությունները եւ երկրում օրինականություն հաստատել։ եւ օրինականություն հաստատելուց հետո նոր գնալ ընտրությունների։ Գրկնում եմ։ Նրանք հետապնդում են մեկ նպատակ՝ ընտրությունները վերացել Արյունահեղությամբ։ Անկամ եթե նրանք նրանք շատ լավ հասկացել են որ ընտրություններում շաշ ունեն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւս մեկ անգամ նրանց պատմության աղբանոցն են դնելու։ Դրա համար դիմում են այսպիսի ճղճիմ միջոց ճղճիմ ֆայլերի։ Որևէ դեպքում սա թույլտալ մենք չենք կարող։ Մենք այս շրայլությունը մենք թույլ տալ ուղղակի չենք կարող։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում ազգային յոգովը լուծարված չէ։ Կոչեմ անում ձես։ Վերջապես դրսևոր է խոհեմություն եւ դատական համակարգի անարխիա, որը որ տիրում է այսօր հանրապետությունում։ Արդարադատության ճգնաժամը, որը կա այսօր Հայաստանի Հանրապետությունում, մասամբ փորձ եք լուծել այլ ընտրանկային դատարաններ ստեղծելով։ Ինչորտեղ նայե այո օրենք votes-ն ահարեք։ Բայց ստեղծեք այդ մարմինը եւ այս հացագործների net-եկ բանտերը, որից հետո այո Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է գնալ ընտրությունների եւ կատարել իր ընտրությունը։ Բայց այս ես իրավիճակը, եթե պաշարունակվեր ու դեպքում տանել ընտրությունների, սա նույնն է, որ Հայաստանի Հանրապետությունը Կամովին գնում է ինքնասպանության։ Մարտի 1-ը մեզ համար կարող է կարող է ժուրնալ թվալ։ Ժողով ջան, կոչ եմ անում բոլորին, խնդրում եմ բոլորին։ Լուրերը, երբ որ կարդում եք, փորձեք այդ ստացված ինֆորմացիան վերլուծել հասկանալ ինչ աղբյուրից դուք ստացաք այդ ինֆորմացիան ինչ շահեր ին նրանք տապնում եւ առհասարակ փորձենք հասկանալ արդյոք հայ մարդը հայ տղամարդը հայ օյելով է տղամարդ հայ ենասեր, եւ հայ դենասեր եւ որքանով է սա ընդունելի մեզ համար խորհեք խորհեք եւ աշխատեք Հստակ բոլորդ, այո, արձանագրել որ Մեգրի միջանցքը լինել չի կարող, սա իբրև քաղաքացի եւ աշխատեք որքան հնարավոր է քիչ խոսել այս թեմայով։ Տեսնում եք, Բաքվի բռնապետը հայտարություն արեց եւ այթե հայտարությունից հետո Հայաստանի Հանրապետությունում ինչ քաոսային վիճակ ստեղծվեց։ Հաղթահարեք, խնդրում եմ ձեզ Ժողովուրդ ջան, հաղթահարեք ձեր մեջի վախերը, վախը ճշնամուծ։ Սա մեզ առավել քան երբևէ է սպահին պետք է, որ մենք հաղթահարենք մեր մեջի վախը ճշնամուծ։ Հաղթահարեք ձեր մեջի վախը ճշնամուծ։ Մի՛ ترվեք խոճապի։ Սյունիկը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է։ Երաշխավորը իբրև իբրև ճակերտներում եմ, եմ ես ասում Ռուսաստանի դաշնությունն է եւ գնդակը մեծ հաշվով այս պահին գտնվում է այո ռուսական կողմի դաշտում եւ Ալիևի հայտարարություններին առաջին հերթին պիտի արձագանքի ռուսական կողմը եւ այնուհետեւ իհարկե նաեւ հայկական կողմը եկեք մեր ազգային ներուժը համախմբենք ու 우 փորձենք դեմ գնալ էս պրոցեսներին, որ թե ներսից թե դրսից տարվում է մեր դեմ ու մեր պետականության դեմ։ Դավաճաններ փնտրելով լավտեղ չենք գնա։ Այո կան դավաճաններ եւ այդ դավաճանների հետ պետք է օրենքը կամ աշխատի, կամ դավաճանների հետ բոլորիտե հայտնել թե ինչպես են վարվում։ Բայց ես չեմ ուզում որ մենք Պատերազմի ավարտից հետո ես ասել եմ, հիմա եւս կրկնում եմ։ Չեմ ուզում, որ մենք ռուսերեն այսպիսի ես, բարկա, ես ռուսերենը գօգտagorzեմ, կազյոլ աթմուշենիներ քնտրենք։ Ես ուզում եմ, այո, Իրավանը մեгаվորներին գտնենք եւ պատժենք։ Բայց եթե այս խունտան, եթե այս խուլիգանների խմբավորումը Ուժի մեջ ոցով վերծրեց իշխանությունը՝ մոռացեք, որ դուք երբեւեիք իմանակ իրականությունը։ Ես էլ ցավով արձանագրում եմ։ Սա իրականությունն է, սրանից փախչել չենք կարող։ Երևի թե այսքանը շնորհակալ եմ շատ որ հետեւեցիք, խնդրում եմ ուղի եթերովս սկիզվեք եւ մի տրվեք մանիպուլյատիվ հայտարարություներին ու փորձեք ֆիլտրել լին ինֆորմացիան, որը որ ստանում եք։ Ոստիկանությանը եւս մեկ անգամ կոչ եմ անում ձերքի տակ եղած բոլոր միջոցները ղիրառել, բոլոր միջոցներնախնդիտ ձերքի տակ եղած ղիրառել եւ ազատել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այս խուլիգանների խմբավորումից։ Եթե լինեին սրանք խղավ բողոքի ակցիաներ, Կավլիցի թող իրականացնեն, դա իրենց իրավունքն է։ Բայց մենք տեսնում ենք որ իրավիճակը դուրս է գալիս կառավարումից եւ մեծ վտանգ կա որ կտանեն սրանք հանրապետությունը արյունահեղության եւ ուժային մարմինները սա թույլ տալու իրավունք ստացի ունեն